Երևանի կենտրոնը կոնկրետ ուղակի դարձել է դժոխք։ Նման գնահատականի առիթը Երևանում ընթացող շինարարական աշխատանքներն են։ Անընդհատ վերակառուցում է տեղի ունենում, եւ այդ վերակառուցումը իօքուտ քաղաքի չի, իօքուտ առանձին անձերի շահերի։ Տիկին Դանելյանին խիստ մտահոգում է շինաշխատանքների ռիսկայնությունը, որը կառուցապատողները հաշվի չեն առնում։ Աղմուկը, անընդհատ փոշին։ Մեր փողոցները կենտրոնի հաշվարկված չէին այսքան մեքենաների։ Հիմա իշենքը քանի մեքենա կբերի իրեն հետ, հա։ Էստեղից գալիս է խցանումները, էստեղից գալիս է լրացուցիչ 7-ի ավտոթվացություն։ Մեզ մոտ աղբանոց է։ Բնապահպան նահազանգում է, Երևանում նորակառույց շենքերի նման խտությունն ավելացնում են նաև սեյսմիկ վտանգը։ Նույնիսկ որոշումներ կային, որ Երևանի կենտրոնում հատկապես այս գրունտերի վիճակը հաշվի առնելով 4-5 հարգանի շենքեր պետք է լինեն։ Այս ամենին գումարվում է նաև շենքերի ճարտարապետական ոչ ճիշտ լուծումները, Տիկին Դանելյանի տպավորությամբ նախկին Երևանից ոչինչ չի մնացել։ Քաղաքը ուղղակի ուրբոցիդի է ենթարկվել, պատմամշակութային շենքերը քանդվում են, տեղը սրանք են առնում։ Նման պատկերի հիմնական պատասխանատուն ըստ բնապահպանի Երևանի քաղաքապետարանն է։ Այս բոլոր տարիների ընթացքում մեր վեճերը քաղաքապետարանի հետ արդյունք չեն տվել, հույս ունեմ հիմա իրավիճակը կփոխվի։ Տիկին Դանիլյանը վստահեցնում է, բոլոր անօրինականությունները հնարավոր է դադարեցնել, եթե ոտքի կանգնի քաղաքի բնակիչը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, IPFM